Ես մանեից խռով եմ։ Ինքը առանցից վիրակեն եմ գնում գեղը բռնոված թխելու։ Մեր քշտիներ հացը ոչ թե թոնդրի, այլ փռան մեջին ենք թխում, որովհետև շատ ծմակ։ Գնդերը սյուն թյու վրա բաց ենք անում, նախշում, կցեմ աթեշ փռան մեջը։ Այնա մի քանի րոպե յետը կարմիր-կարմիր հացերը հանում ենք։ Հացերը հանելուց յետը մի հատ տակի երված ալիրը մաքրում ենք, ըժու անցնենք մեր դրան բաղչիցը կանաչի ենք։ Կանաչին մի լավ լվանում ենք, տակ-տակ հացև իրենք ունում, պանիրը դնում ենք մջին, կանաչին էլ հետը ու մի լավ սիրուն բրդուճ ենք անում։ Այսքանը դնում ենք ձմեռվանից մնացած քոթուկի վրա, խլաչուգինին էլ լցնում ենք բաժակը, էսել ձեր կենացը։